սիրով ողջունում եմ ձեզ իմ այսօրվա զրուցակիցն է լեգենդար երաժիշտ Ջիվան Գասպարյանը։ Բարև ձեզ, մաեստրո։ Բարև, համեցեք, նստեք։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և համաձայնեցիք այսօր լինել իմ զրուցակիցը։ Իդեպ շնորհավորում եմ ձեզ 90-ամյակի առիթով։ Ուզում եմ, որ այս հարցազրույցը դառնա լավագույնը, որ դուք պետք է հիշեք։ Շատ շնորհակալ եմ և լավ միտք է, համաձայն եմ։ Այո, և լավագույնը ոչ միայն ձեզ համար, առաջնահերթ ինձ համար լավագույնը։ Դուք առավոտով ապրող մարդ եք, թե գիշերային։ Ոչ, ճիշտ ասեմ, և գիշերային, և առավոտվա։ Ամենաշատ իհարկե գիշերային, քանի որ իմ մասնագիտությունը գիշերների հետ կապ ունի, բայց ցերեկներն էլ մեծ արժեք ունի ինձ համար, շատ կարևոր է։ Ես գրաֆիկ չունեմ, նայում եմ օրվա տրամադրությունս, ինչպես է։ Ասենք թե գիշերը երբ եմ քնել, ինչ ամեն, երբ որ ստեղծագործական մտքի մեջ ես ընկնում, քունը չի տանում, անընդհատ ու մտածում ես, սենց անեմ, թե լավ կլինի, նենց անեմ, լավ կլինի, որ անեմ, որ անցեմ, սենց ու քունը խանգարվա չես կարող կամ քնես, գիշերվա կեսին նոր քնում ես։ Մայստրո, դուք 7 տարեկանից նվագում եք։ Այո։ Պաստորեն, արդեն 83 տարի ծիրանափողի հետ, հնարավոր էր, որ ինչ որ պատճառով թողնեիք գործիքը։ Անկեղծ ասած, ես չեմ մտածել, բայց ժամանակներ եղել է, որ վատ ապրելու իմաստով 43, 42, 44 թվականներին ինչ անենք, որ կարող մենակ ես չէ, ես, Վաչե Հոսեփյանը և այսպես մի մեր անվանի Թովասյան Սյուրենը, այսպես մենք միասին մտածեցինք ուրիշ մասնագիտությունը սովորենք, որտեղ նվագելով չենք կարող ապրենք, ջահել տեղեք էինք, 17-18 տարեկան տեղեք էինք, ես պարտնոյաշակերտ ընդունվեցի, Սյուրենը պարտնոյաշակերտ, Վաչեն ժամագործի, հիմա հետաքրքիր էր, ես գրացել եմ մի շաբաթ արդեն Լեննականցի էր իմ վարպետը, ես մատսեց ենց կապել էին, որ մատնոցի մար ասեղի համար, ես որ մատը սկսմա ծավար, ասի, այ մարդ, ես սենց եսի մատը չասնեմ ետ, բոնդ պինվագեմ ետ, վերջը Սվրիկ ասեց, ես էլ Թոմասյան Սուրենով, ինքը տարիքով մեծ էր ինձանից, շատ լավ էր նվագում, մի խոսքով, մեն ժամանակ հակուսները շուր էին տալի, այսինքն մյուսեր ես էին կարում, մեկը վերել էր, բուրդ կա էր բերել, ասմ են են ժամանակ պոլշուպ կա, որ պտի վարպետը շուր տար, վարպետ էր հիվանդացել էր, ասի ես բերեմ շուր տամ, բերեցի, քանդեցի, մանդեցի, ինգա խոսքով, միկչել կողքերը վարեցի, բան սենց էր, իդեպ երա իշտ է որտեղ, պարտնոյ որտեղ, մի խոսքով կարեցի, կախտվեցի, պատեց, վարպետս եկավ, ասեց, մի հատ բեր աշեմ են Պոլշուպկին, ասի վարպետ շուր եմ տոսեց, ինչ, որ բերեցի սենց նարեց, վայ, վայ, ես ինչ ես էր, ասեց, բոմբերը բիլաս պես պան չեր կարա էր, ասինք բոշկաշինովը, ավել լավ սարկեր կանց հասկանալի, այսինքն երաժշտության հանդեպ անդավաճան եք։ Անդավաճան եմ եղել, միշտ այո, այդ ճիշտ է։ Մայստրո, արմատներով մշեցի եք, ասում են մշեցիները խրոխտ մարդիկ են, դուք ձեր բնավորության գծերում տեսնում եք այդ խրոխտությունը, պահանջկոտությունը։ Ես հիշում եմ պապիս, որ խոսում էր, ոչխար էր պահում, դե փոքր տղա է, մի հատ մեծ տուն ունեին, մի հատ հերթիկ կար, են կոմբը գոմներ, հայատ ունեին, մեծ հայատ, ոչխարները բերում էին, հայատը սենց սալեր կար, աղ էին լսնում էին, որ ոչխարները ուտեն արոտից կարուց հետո։ Հետո ինքը ասում էր իրա տղային էր, ասում դես երեխայի լսում էին, մեր տղա, որ խոսքը ասում ես, էլ քոնը չի,
արդեն տվել ես։ Այո։ Մի խոսքը, որ ասում ես, ես քոննա, կամ ես սենց պտի անեմ, մի ասա, որ ասում ես, պտի անես, արդեն էլ այդ քունը չի, տվել ես արդեն մարդուն, խրատներ էլ տալի եսպես, լավ մարդիկ էին, այո, մշեցինելը, հասիբով ժողովուրդ են, էլ ինչ ասեմ, նամսով, հասիբով հայրենասեր մարդիկ են, լավ կրվող մարդիկ են, պաշտպանել են իրանց հողն ու ջուրը։ Գիտեք, ես չգիտեմ, երբ մի քիչ խորանում եմ, բայց մշեցիների հետ կապած իմ պապիս խոսքերն եմ ասում, էլ որ լապատկ են խփես ես հողի մեջ, արյունով աշաղաղված, ես հողը տվել են մեզ, երկիր պահեք։ Տղեք են ասում էր, գնացեք Անդրանիկի հետ, յոթը տղա ուներ, յոթի տղեներ ուղարկել էր Անդրանիկի հետ, որ պատերազմ են։ Դուք ուղորթեցիք ձեր թոռնիկին դեպի ծիրանափողը։ Ով եղավ այն անհատ, այն կարևոր մարդը ձեր կյանքում, ով ձեզ ստիպեց գործիքը վերցնել։ Ես փոքր տղա էի, կինո Մոսկվան նոր բացվել էր, ամառային թատրոնը։ Նեմոյ ֆիլմեր կային։ Այն ժամանակ ամենալավ նվագողը Մարկար Մարկարյանն էր, էջ միացնեցի մարդը։ Համպելիք ձեմց, նամուս, զարե, հետ կինոները կային, իրանք նստում էին առաջի կարգը, նվագում էին այդ տեղերը, ու մենակ գրվում էր, խոսալ չկար։ Ես էլ են ժամանակ, մայրս 40 թվին մահացել էր, հայրս ֆրոնտում էր, ոնց ասեմ, անծնող երեխան ոնց կապի, պատկերացրեք, փողոցներում և այլևս, իրեք երեխա անտեր մեծացանք։ Մի խոսքով գնում էի միշտ տեղն այմ էի, ամեն սյանսին գնում էի, էլ եկավ ես ջիվանը, թողեք, թողեք, թե թանստի, այդ մենուս մենուագողների կողքը։ Վերջում էդ Մարկար Մարկարյանին ասեցի, մի հատ ինձ դուդուկ տվեք էլի, ծեց այ բալա ասեց, դու ծնողներ չունես, ման չունես, գնա դպրոց, ինչ գործ ունես դուդուկ էդ։ Չէ, դա մայրս մահացել է, այս բանակում է, խոսքով ֆրոնտում է։ Մի տեսակ վատը զգաց իրան, մի հատ դուդուկ տվեց ինձ, ես դուդուկը վերցի ես հեկա, սաղ, ծմբեր նպագեցի, սաղ հարևաների հոգին հանել էի, ենքան էի պսպզացրել, վերջը մի հատ դլեյաման էի սովորել, եկա, ամառը բացվեց գարունը, նորից էլի իրանք եկան նստեցին, ես դուդուկ ծոցս տրած, եկա իրանց մոտ ասեցի, դե վարպետ մի հատ լսի, վարպետ չէ ջաջաջան ասի, մի հատ լսի, ես կկարողանամ նվագեմ, թե չէ, որ նվագեցի աչքերից արցունք եկավ իրա, ասեց կողքի իրա, բարը դամ պահողը գեղամ էր անունը, լավ չէր տեսնում, կույր էր։ Ասես մի հատ են դուդուկը տուր ես երեխում, իրա գրպանից մի հատ ուրիշ դուդուկ հանեց, հետ դուդուկը վերցեցին։ Ավելի լավը։ Ավելի լավ դուդուկ տվեցին, մեկա դժբախտաբար 43 թվին մահացավ ինքը մարդը, ու դրանց հետո Լևոն Մադույանը եկավ Երևան Լեննականից։ Իհարկե Լևոն արդեն շատ լավ էր նվագում, իր նվագը բոլորովին ուրիշ էր։ Հետո մի օր ծանոթացա Վաչե Հոսեփյանի հետ, ինքը ինձնից մի 3 տարի, 4 տարի մեծ էր, հրաշալի նվագում էր էլի, ես եսպես իրանց հետ սկսեցի նվագել, նվագել, նվագել։ Մայեստրո, մենք գիտենք, որ լավ խոսքի համար պատասխանատու են և աշխատում են շուրթերը, լեզուն և ստորին ծնոտը։ Այո։ Ծիրանափողը ինչ կերպ է աշխատում, ի՞նչն է կարևոր տեխնիկայի իմաստով։ Ծիրանափողը, ես ձեզ ասեմ, ծիրանափողը, առաջ ասում էին դուդուկ, նայ, ծիրանափողը ես եմ տրիանունը։ Ես գիտեմ, դրա համար չեմ համարձակում դուդուկ ասել, որովհետև գիտեմ, որ ծիրանափողը ձեր սրտով է։ Ծիրանափողը հայերեն է և ծիրանից է պատրաստում, ծիրանի փայտից։ Աշխարհում ինչքան փայտ կա, որ գործիքներ են պատրաստում երաժշտական, ես փորձել եմ, չի հնչում։ Ամեն գործիքը մի փայտից են սարքում, ծիրանը հայկական միրգ է։ Եվ ծիրանի փայտով են սարքում դուդուկը, դրա համար ես կնկեցանը ծիրանափող։ Հրաշալի է։ Ավելի ճիշտ
անտարային ծիրաները են, որ ընգովի չի։ Ծիրանափող նվագող երաժիշտի համար։ Այո։ Ինչն է կարևոր։ Ուրեր։ Ինչ ունակություններով պիտի օշտած լինի։ Խելք։ Այո։ Որ յալան չի ան, նրանից նվագող չի դուսկա։ Փայլևանի յալան չի նա։ Են թպրտում են բան, բայց կյանք չունեն, թիթեռնիկ են։ Առաջերտին պտի խելացի լինի, լուրջ լինի, մարդ ինչպես խոսում ա, ինչպես իրա կյանքում ապրում ա, այդպես էլ նվիրվում ա իրա գործին։ Հնարավոր չի, որ դու լուրջ մարդ ընես, գրաս կոմիկ դերասան տարը, այսօր մենք դերասաններ ունենք, չէ, երբ որ կոմիկ են ուզում դառնան, չես կարող նայես, զզվելի ա, անդուր, բայց երբ որ լուրջ դերեր ու մախաղում, ինքն արդեն, այսպես ա, դուդուկը շատ նուրբ կորմնի կա, դուդուկը հետ պետք է վարվես շատ նուրբ զգուշ, որովհետև դուդուկը խոսում ա քո ազգի պատմությունը, խոսում ա քո մասին, երկրիդ մասին, ով ես, ինչ մարդ ես, ինչից ես ծնվել, ոչ թե հայ հույ, պայլանդանայի պրծավ։ Դրա համար, երբ որ ես միշտ նվագել եմ, միշտ ես աշկերս փագել եմ ու նվագել եմ, պատկերացրել եմ իմ պատկերացումներով։ Փաստորեն տաղանդից առաջ դնում եք խելքը։ Տաղանդը խելքը քուր եղբայրն են, իրար հետ պետք է լինեն։ Եթե դու խելացի չես կարողանում իմպրովիզացիաներ, չես կարողանում, իսկ մեկ-մեկ լսում եմ նվագում են հիմա պետչյաններ, շեշտեր, ասենք ռուսների հետ նվագում են, նա ռուսական երկայակում սա Սերբու Թամպերան նվագում, չի սազում, չի բռնում, պետք է այնպես նվագես, որ կարծես այդ երկի շարունակությունն ա, ոչ թե պոկվես այդ երկից, գնաս մի ուրիշտեղ, հետո նորից կասդ տեղ, չի կարելի։ Դրա համար ինձ ամենաշատը արտասահմանի արտիստների մասին ա խոսքս, երաժիշտների, որ սիրում են ինձ ճանաչում են հայտնի իմպրովիզատոր։ Ես կարող եմ առանց փորձելու դուրս գամ բեմ անծանոթ երաժիշտների հետ, որ ոչ մի անգամ չեմ նվագում, չգիտեմ ինչ են նվագում։ Իրանք սկսեն նվագել կես րոպե ու ես կնվագեմ իրանց հետ, տենց ոնց որ 100 տարի փորձ եմ արել։ Մայստրո, փաստորեն խելք, տաղանդ, աշխատասիրություն, իսկ կենտրոնացում դա բնական ա, դրանք կոմպլեքս են պետք է։ Եթե մի մատը պակաս անում, չես կարող օգտագործես, ինքն էլ պետք է սենց բռունցք լինի։ Մայստրո, ծիրանափողը որ գործիքի հետ է ամենից լավը հնչում ըստ ձեզ։ Ես կարող եմ ասեմ բոլոր գործիքների հետ, ինքը այնքան քերեցիկ տեմպեր ունի, որ լարային գործիքները, փողային գործիքները հետ հնչում ա ու շատ լավ ու առանձնանում ա գեղեցկությամբ։ Այսինքն այդ համադրության մեջ ուրիշ գործիքների դոմինանտ է ծիրանափողը։ Ասեմ ձեզ, ուրիշ գործիքներ, որ կան, ասենք ես շատ եմ նվագել, բոլոր աշխարհի գործիքների մեջ, այնքան ֆեստիվալներ եմ նվագել, այնքան բաներ, որ ասելու բան չի։ Դուդուկը ծուլվող գործիք ա, երևի մեր ազգի նման ա, էլի հաշտվում ա մարդկանց հետ։ Եվ խելացի գործիք ա, բայց պետք է իրա լեզուն իմանաս, իրա հետ խոսաս։ Ես 100 հատ դուդուկ ունեմ իմ ատանը, բայց այդ 100 հատ ծիրանափողը իմ երեխեքն են։ Ես որ աշկերս պարգեմ, վերցնեմ ձեռս, ձեն անեմ, կիբանամ այդ որ մեկն ա, տարբեր հնչողություններ ունեն, տարբեր ձայներ ունեն։ Երբ որ ես առաջի անգամ Վիլյամ Սարոյան ինձ լսեց, դա Երևանում էինք, եկել էր Երևան, չէ, ներողություն, Ֆրեզնոյում էի, Վահագն Դավթյանն էր, Մարո Մարգարյանն էր, ես էի և մի քանի արտիստներ միասին էինք, երբ որ ինձ առաջի անգամ լսեց, ասես, դուն չես չալ է, քո չալվածքը աղոտք է։ Երբ որ եկել էր Երևան, ասել են ինչ կուզես, ասել են Ջիվա Գասպարյան։ Երբ որ գնացի, Արարատի պատվարում էր հրապարակի, հավաքված են երիտասարդ դերասանները բոլորը, Խորիկներ, Ֆրունզիկներ, բանը, Սկամպանյաններ, ես Պակալենյաններ։ Հետո, որ ես
եկա, որ ինձ տեսա, «Վա, ջիվան, բան, պեկա, բետ եկացա, պեղը սաղ զարմացել էին, կա պատատվեց, նստացրեց կողքը, դե մեհաճալ է նվագեցի, կողքի սնգերոչ ասեց, տունքը խանգարեց, թող, թո մենակ նվագի, որ մենակ սկսեցի նվագի, ասի չէ, աղը պակասա, ինք ասեց, ես միատ դուդուկ եմ ուզում մարնեմ, ասեցի, ես ենց ես դուդուկս, կեզ կնվիրեմ, իմ նվագիկած դուդուկս, ծավ, երկիր բարձացավ, նվիրեց իրան ես դուդուկս և տանումա, իրան տունը կախումա պատից, Հրաչյա Հովանեսյանին գրումա, Հայաստանից իմ ամենալավ ուժերս և Ջիվան Գասպարյանի դուդուկն են, ժամանակ դուդուկ էինք ասում, առավոտները նայում եմ իրան ինքը լուր, ես լուր, նայում ենք իրար, բայց շուրթերը չկա, որ նվագի գործիք է։ Մայեստրո, դուք դրական տրամադրություն եք ճառակում և ես ուզում եմ հասկանալ ծիրանափողը վերցնելուց առաջ, ինչ տրամադրություն պետք է ունենալ։ Երբեմն ինձ հետ պատահումա, որ ես ընդհանրապես տրամադրություն չունեմ, բայց երբ որ վերցնում եմ, սկսում եմ նվագել, բոռը մոռանում եմ և մտնում եմ իմ հունի մեջ։ Ասում են արտիստները բեմելից առաջ միշտ հուզվում են։ Կա տարիք, երբ այդ հուզմունքը անեանում է, չքվում է, այլևս չեք հուզվում։ Ես միշտ հուզվել եմ, նույնիսկ չափից ավելին, որ ինձ խանգարել է բեմի վրա, բայց հետո անցել է, սկզբից մտածում ես, քանի որ են թվերին մտածում ես, ռուսերը կամ ես օտար ազգերը, ինչ պիհասկանան, որովհետև են ժամանակ մեզ տենց արդեն հոգեպես նստացրել են մեզ, դե դուդուկ ով հասկանալու, ինչ են հասկանալու, որ ոտարները ջութակ տոնովակ են կամ տաշնամուր, բայց պանից պարզվեց, որ ոտարները ավել լավ են հասկանում, ենքան դեպքեր կա ինձ հետ կատարված, որ ես պատմեմ, մարդիկ նույնիսկ կարող չհավատան, թուրքերն ասում են, մեր նա ադրբեջանցիներն ասում են, մեր նա վրացիկ ասում են, մեր նա չեչերներն ասում են, մեր նա որտեղ հայ աղը նվագելա։ Բայց դուք ամենահամարն էիք։ Այո, ես ապացեցի, աշխարհը գիտի, որ սա հայկական գործիք, ամբողջ աշխարհը գիտի, արմենյան դուդուկ, աշակերտներիս ու ասել եմ, երբ որ կնվագեք, անպայման հիշացրեք մարդկանցուց, արմենյան դուդուկ, սևեր կան նվագում են, ասում են, արմենյան դուդուկ 3000 տարվա պատմություն ունի մեր թվարկությունից առաջ։ Եվ մեծ խոնարհում ու շնորհակալություն ձեզ այդ գործի համար։ Շնորհակալ եմ, Ազու ջան, մերսի։ Մայեստրո, ձեր հաջողության գաղտնիքը ո՞րն է։ Ես էլ չգիտեմ։ Ես մի մարդ եմ, որ չեմ մտածում, ես ունենամ, ես ունենամ, ես առնեմ, ես առնեմ, խաղաղ ապրում եմ ինձ համար։ Կեսօր փող կաշխատենք, տուն չունենք, տուն կառնենք, ավտո չունենք, ավտո կառնենք, թողենք աշխատում, ակնենք, ուտենք, խմենք, ընկերներին հյուրասիրենք, ես եմ ապրելու ձևնա, փող չեմ հավաքել կյանքիս մեջ ու չեմ էլ սիրել, երբ որ ես փողերը փոխվեց, ես բան եղավ, ես փող չունեի, բանգում փող ունեի, ստացել տարապ ձերով, ոչ ոսկեղեր ունեինք, ոչ բան ունեինք, սենց ոստ ապրենք մենք, Փարիզ համերգի էի, Փարիզ եկա, հարուր և վրանք փող կար մոտս, են ժամանակ Սովետի ժամանակ մեզ որական որապահիկ էին տալի դրսևը, չէին տալի մեր աշխատանք, կարծենք մեր աշխատավարձը Երևանում ենք ստալ, մենք հյուր ենք ես աշխարում, հյուրի նման մեզ պիպահենք, բայց մենք գալիս ենք ես աշխարում, զավթելու համար մտածում ենք ես մերն է, մերը չի, մենք ստեղ ոչինչ չունենք, մենակ մի հատ անուն ունենք, որ սեփականություն է, մնացածը ոչ մեկինը չի, դա բնությանն է, երկրինն է։ Իդեպ դուք երբեք չեք խոսել անվան մասին, ով ձեզ կնքեց Ջիվան։ Հայրս, հայրս Ջիվանու երկերը անգիր դիտեր գիրքը, ժամանակ արգելված էր այդ գիրքը, բայց հայրս ուներ, կարդում էր, գնում էր, աշխատում էր, ես հետ արդեն գիտեմ, երբ որ մի քիչ մեծացել եմ, որ եմ իմացի, այն վաղ չէի կարա իմանալ, ենքան ասիրում աշուխ Ջիվանու երգերը,
որ մատաղաստոմբի անունը պիտանեմ ջիվանը։ Այս պես տերել անունը ջիվանը։ Հայրս լավ երկում էր, լավ մարդ էր, շատ բարի, Մայստրոմ, ասում են մարդ կա, որ անուն է ստեղծում և անուն կա, որ մարդուն է ստեղծում։ Խելացի խոսք ես ասում, բայց մարդը առաջ հերթին ինքը պտի ստեղծ իր անունը։ Դեսեք պարկից անպատմությունը մի քայլը, կարող ես ապրես արքայության մեջ ու մի անգամից ընգնես փոսը։ Դրա համար պետք է ունենաս սովես, խիղճ, մարդկային բարձր վերաբերմունք և ճաշակ։ Աշխարը քեզ ոչինչ չի տա։ Բոլորս ապրում ենք արենդայով, արենդատ վերջացավ, քո ձեռից վերցնում է արենդան և տալիս է ուրիշ մեկին։ Դրա համար պետք է աշկդ կուշտ լինի, մտածում ես, հաց կա, ավտո կա, պարկ ճուրեմ, ուսում ունեմ, էլ ինչից ա պետք մնացածը։ Ապրեմ էլ ինձ համար, խաղաղ գլուխս խիտել եմ ցավի տակ։ Պետք է չհուսահատվես կյանքում, պետք է չմտածես, որ սենց ա լինելու միշտ։ Մի օր արև կբացվի, մի օր անձրև կկա, մի օր ձուն կկա, մի օր կարկուտ կլինի, մի օր էլ տենաս ծառեր, ծաղկեր բերքի տակ նստում ես, այս են գոնցոր եզրտուր նստել ենք, սենց ես սիրուն տեղը խոսում ենք։ Մայստրո, իդեպ որ եղանակն է ձերը։ Ամենաշատը ես սիրում եմ Գարունը և Աշունը։ Աշունը սիրում եմ նրա համար, որ բարկությունը վերջանում է, պինջակով ես արդեն գագետ ես հագնում, ամառը շոգ է, տամիսները չեմ սիրում, ճիշտ ասած։ Գարունն էլ որ կանաչները դուս ա գալի, մարդն էլ ա ծաղկում, չէ էլ։ Պաստորեն, միայն ձմեռն եք բացառում։ Ձմեռը և ձմեռը սիրուն ա, բայց երբ որ լավ ձմեռ առնում, որ եթե տունը չես կարում տակացնես, կոշիկ չունես հագնելու, ձմեռը դաժան է։ Ֆրանսիայի նախագահը Էմանուել Մակրոնը իր ազնավուրին նվիրված հրաժեշտի խոսքում շատ հուզիչ տեքստ ասաց։ Ասաց, որ խախտվել է լեգենդի կամքը, նա ցանկանում էր ապրել 120 տարի։ Ձեր լեգենդար կամքը ինչ է թելադրում, քանի տարի, Մայստրո։ Գիտեք ինչ, ես չեմ կարող թիվ դնեմ, որտեպ առաջ մարդիկ ասում են անկդրել ձմերու կամք։ Մի բան կա աշխարհում, որ գարանտիա չունի տա մարդիկ։ Իսկապես։ Շոր առնում ես, ասում են 3 տարի գարանտիա ունի, ժամացես կապում են, բայց մարդը գարանտիա չունի։ Ոչ մեկը չի կարող ասի, թե ինքը իր անկախ Իրանից, թե ինքը ով է, չի կարող ասի, թե ինչքան կապի ունի, թե Սաստու կամքն է։ Ով Աստված ա որոշում այդ բաները, երկիրը, երկրագունդը, ինքը ես բան չեմ, բայց Աստված պաշտող մարդ եմ, ես սիրում եմ ասում, ով հավատում եմ ես։ Երբեք չեմ մտածել, թե ես կարող գնամ Պիտեր Գաբրիելի հետ նվագեմ, Սրինգի հետ նվագեմ, ես ինչ գիտեմ Լայնի Ռիչի հետ նվագեմ, սրա հետ, նրա հետ, ցաղ աշխարհի մեծերի հետ, երբեք մտքովս չի անցել։ Իսկ Մայստրո, միգուցե դուք էլ մեզ թիվ ասեք և մենք հավատանք դրան։ Ինչ ի նկատի ունեք թիվը։ Ես ցանկանում եմ, որ դուք շատ ապրեք, որովհետև ձեզնով մեր երկիրը շենանում է։ Ես միշտ մտածում եմ, մինչև մեռնելը հասնի մեզ, մեռնելը կվերանա աշխարհից։ Դե դա Աստված։ Սա լավատեսության նշանն է, որ պետք է միշտ դու, այսպես բան կա, դու պետք է միշտ դիմացինիդ, լավ կամենաս, որ Աստված քեզ լավ հաջողություն տա։ Եթե դու ուրիշին ցանկանում ես, ոնց որ ասում ա, թե ոնց ես, մայրդ մացավ, ասում ա, մորս մեռնել է քիչ ծավեր, հարևանս էլ Պաբեդա ավտոյ առը։ Սենց մարդիկ էլ կան։ Դուք ես հասկանում եմ, որ դրական մարդ եք շատ և ուզում եմ դրա գաղտնիկը պարզել։ Ես այդ հարցը չեմ կարող պատասխանել, որտեղ չգիտեմ, ստացվում ա իմ մեջի, ոնց ա, չգիտեմ։ Ես որ նվագում էի, զոնքաչս իգնիրեց էր, կինս շատ լավ արջիկ էր, մահացել ա երրորդ տարին ա։ Ասեց,
ես զուռնաչու աղջիկ չեմ տա։ Այն ժամանակ երկիպարի անսամբլում ես նվագում էի, կինս էլ պարում էր։ Ասես, մամա, ինքը զուռնաչի չի, ինքը հայտնի է, սաղ, մեկ ա զուռնա է պեջում։ Հասկացա՞ս։ Ես լավ մտածեցի զոնքաչիս մասին։ Հետո որ արդեն ասույթ է չեք տարի, մեկացեք գնանք, աղջիկը կին ես էլի, ասյան, լաց հեղա մոր ասը, ինչի են սխարնվում իմ կյանքի հետ, մենք իրար սիրում ենք և այլի, որ ասի մեկացեք գնանք, բան, աներս ասեց այ բալա նստի, նստի մի քիչ կխոսանք, հետո կդզվենք, վերջը իրանստունը չայ էի խմում, չեր սիրում ինձ, պտած մեր տար պաշտոնյայի հարուստի տղի բաներ, նեն ժամանակ ռայկոմի քարտով արպան, այս բաները էլի կար էլի։ Այնիշ չգիտեր, որ խոսքը լեգենդի մասին է։ Մի խոսքը սենց չայը սենց խարնում էի, մեկ էլ սենց արեց, գյուղացիներն են տենց խարնում չայը, ես էսպես ապսես բրտեցի, ասեցի ասյա, ես գնացի, կես ժամից հետո կգաս մեր տուն, ուրեմ գգաս չեկար, կմորանանք իրար ես ու տուն։ Գնացի, տուն 10 րոպե չէր անձել, ասյան եկավ։ Հետո վերջում ձոնքաշեց ինչ շատ սիրեց։ Այդ էի ուզում հարցնել։ Հա, որովհետև տեսա, որի մեջ ենքան մեծ մարդկայինություն կա, խիղճ կա։ Ես իրան ասում էի, ձոնքաշ մայրիկ, եթե դու ինձ նայես պեսայի նմանը, դու ինձ չես սիրի երբեք, նայի ոնց որ քոտաղյանը եմ ես, դու քոտաղին ամեն ինչ կներես, բայց պեսիտ չես ների։ Մայստրո, դուք շատ հաճախ եք պատմել ձեր ընկերների մասին և նրանցից շատերի մասին ասել եք նաև, որ այլևս չկան, մեզ հետ չեն, ում եք ամենից շատ կարոտում։ Հետ ակկիր արձ ես տվե ինձ, որ միշտ ինձ հետ է հետ։ Լավ ընկերներ եմ ունեցե, ես շատ լավ ընկերներ եմ ունեցե։ Մուշերը, ապ մուշերը, որ չկա պարտնու էր, ինքը Կոմիտասի վրա արտելուն էր, ասենք իրանը չեր էր, պետական, բայց արտելի վարիշներ ինքը։ Մուշերը Սասունցի ավտոբուսի պարկի դիրեկտորն է, Խաչիկը մանկության ընկերներ, մանկապարտեզից մինչև մահանալը, Ռուբոն, Սերոժը, լիքն են մի խոսքով հրանդ է, բան ենքան մարդիկ կան կլխից մեջ, մեկ-մեկ, որ նստում եմ, ծաղ աշկի սարաշն են գալի, հրաչը, որ երկար ժամանակ իրար կողք են կեղել, մարդ չի մնաց հետ ընկերներից, մի 25-30 ոգի չկան։ Ում հետ եք ամենաշատը խոսում, մտքերում։ Ամենաշատը խոսում եմ կնոջս հետ, որտեղ իմ կինս ինձ համար մի շայր է, իմ կինս շատ լավ աղջիկ է եղել, շատ լավ մարդ է եղել, երբեք մենք են ժամանակ ոչ մի բան չունեինք, միատ տան մեջ էինք ապրում, սաղս իրար հետ, որ անցնում ենք փողոցով, ասում էր, ասենց միատ տուն ունենանք Ջիվան ջան, այդ տունն էլ ունեցանք, ասի Ասյա ջան, էլ ինչ ասնես, բան չէ բզում, առողջ չմնենք, ես մի տուն ունենք հապոլավել, երկսենյականըդ բնական այնք ստացել, մեզ մար տոն էր, պրազնուկ էր։ Մայստրո, քանի որ խոսեցինք ձեր կնոջից, ուզում եմ իմանալ, որ տիպի կանայք են ձեզ դուր գալիս։ Համեստ, ոչ շինցու, բնական, մարդիկ կան, որ խոսում են, իրանց կեղծում են, ահավոր ես ալերգիա ունեմ դրանից, ենց որ մարդի իրան կեղսում, այս ամիջապես հասկանում եմ ու չեմ կարում շարունակ եմ իր այդ իմ խոսարս, եթե ինքը բնական մարդա ինչ որ կա, այդ ձևի ան երկարում, նայակ տեսեք ես խոսում եմ իմ լեքսիկոնով, կարող եմ ինձ կեղծեմ, գնացինք, բերեցինք, այսպես, այնպես, դա ես չեմ, ես, ես եմ ես ինչ որ կամ, ես շորը, եսա, իմ վրա, ես ասազում, ես սենց պի ապրեմ, մարդ կա, որ ինքը իրան
ձևականա, ոչ բնականա, դրանք ես չեմ կարողանում սիրել։ Ու անկախ դրանից, թե ինքը ում աղջիկնա, ում տղենա, ով ա, ես երբեք չեմ հարցրել հետ ինչ անում, վերդ ինչ անում, դրանք եմ ինքը ով ա։ Այդ անկեղծությունը արվեստում որքանով է կարևոր։ Դե ընդքանով, որ ես մինչև այսօր հայ արվեստը պահել եմ սրբությամբ։ Իմ բոլոր հաջողությունները հայերեն նվագելու մեջ ա եղել։ Ես ամենահարուստ լատը հայկական լատն ա։ Երբ որ իտալացիների մոտ ես ֆիլմեր էի նվագում, ինքը ինձ ասել, Ջիվան, ուզում եմ հայկական երաժշտություն Լուդվիկով, հայտնի կինո կոմպոզիտորը, ասել եմ, ուղարկել են ինձ, բայց մի հատ լսի։ Տենամ, այդ ռաբիզ երգողներն են, ասի, ես նույնը դուք էլ ունեք, ամեն ազգ ունի, սրանք քեֆերի մեջի, ուրախության, հարսանիքի, միշտ էլ եղել ա, հիմա էլ, կան այդ տղեկը սիրում, սիրում, բոլորն էլ լավ երգում են, Արամ Ասատուրյանն ա, առաջի պապը Արամ Ասատուրյանն ա եղել, այդ սորվա երգիչների, հետո Թաթան, հետո այսպես, բոլորն էլ լավ երգում են, սրանք առանց դրա կոմիտաս չես երգելու քո հարսանիքին, ինչ պիտի երգես, երկմալյան պիտի երգես, չէ, ուրեմն պետ միշտ էլ եղել ա այդ ուրախությունը, այդ բաները, մարդիկ երգում են, ուրախացնում են մարդկանց, Արմեն Չիկին վաստակավորի կոչում են, դրան 4 կողմից արդեն երեխում, այն մարդ, թող ոգևորվել, ինչ է եղել, այդ անուն են տվել, թող, այդ տղան իրագործում ես, լավն ա, լավ ա երգում, ինչ կա դրան մեջ, ես ժողովրդի համար չի երգում, ես բեմից եմ նվագում, ինքն էլ բեմից ա երգում, կամ բան քեֆի է, նույն մարդկանց համար չի նվագում, ես 25 տարի ռաբիզի դիրեկտորն եմ եղել, ռաբիզի դիրեկտորն եմ եղել ու այնտեղ այդ ժանրը միշտ ա եղել, թեև ոնց ա երգում այդ ուրիշ բան ա, բայց միշտ էլ եղել ա հիմա, այնքան լավ տղեկան, լավ էլ երգում են, շատ բոլորն էլ լավ են երգում, մեկը մյուսից լավ են երգում։ Ճայլ ժամանակս ես էլ եմ նվագել այդ երգերը, փող եմ աշխատել դրանով, բնական բան ա, պետք է ապրենք, Թիֆլիս կանչում են ինձ, մյաթ հարսանեք, միջամտան փող է աշխատել։ Մաեստրո, Ծիրանափողը ո՞ր միջավայրում է ավելի լավ հնչում, ո՞րն է իր ամենաբնական վիճակը։ Ես ձեզ մի բան կպատմեմ, հետաքրքիր ա շատ, Տոկիո համերգուն եմ, իմ սոլնի համերգն ա, երկու համերգուն եմ, մի համերգը փակ դահլիճում ա, իրանց լավագույն դահլիճներից մեկն ա, Բրայնինոն մի բաժին, մի ժամ ես մի նվագեմ, առաջի բաժին ինքը բացում ա, երկրորդ բաժինը ես փակում եմ, մի ժամ պիտի նվագեմ, իմ ընկերներիս հետ միասին։ Հիմա առաջի բաժինը Բրայնինոն նվագեց, ժողովուրդը ծափարեցին, բան, ընդմիջում եղա, ես եկա, ծափարեցին, նստեցի, նվագեցի, ոչ մի ռեակցիա, ես ինչ բան ա, ոչ ծափ են տալի, ոչ ժպտում են, մանտրաժն գա մի տեսակ, երկրորդ համարը, երրորդ համարը, չորրորդ համարը, 12 համար նվագում եմ, լալերի, քյառերի համար եմ նվագում, լավ, ասեցի, ուրեմն իմ նվագը ստեղ չի ասնում իրանց, դե ինչ անում, մտեկենամ դե նվագեմ, նվագեցի, վերջացրեցի, վեր եմ կացել, կայներն եմ մերի, բան չկա, ոչ մի բան, դուրս եկա բերմից, դուրս եկա էլի, ոչ մի բան, մեկ էլ մի երկու րոպեի չափսենց անցավ, մեկ էլ ծափարությունները սկսվեց, ինձ ասին գնա բեմ, հիմա չէ էլ ուզում գայի բեմ, վերջ եկա բեմ, հիմա չեն թողում, որ բեմից դուրս գամ, մի 10 րոպե չափ անկեղծ եմ ասում, բեմի վրա մոտի ընկանել ծափարել են։ Մայստրո, կա մի խնդիր, մի հարց, որը ձեզ մտահոգում է և դուք հաճախ եք դրա շուրջ մտածում։ Ախար, երգիրը պետք է զարգանա, երգիրը պետք է առաջադիմի, որ Հայաստան մնա, ես մշեցու թորը եմ, իմ պապերը մեզ դենց են դաստիրակել, որ ոչ թե երգիրը սննգանա,
երգիրը բան չունենա, ծաղփախնեն երգիրից, բա երգիրը մտան։ Կուզեմ, որ Հայաստանը լավ լինի, երջանիկ ապրեն ժողովուրդը, պարտքեր չունենան, չեն որ ասեն, գնացեք մեկ հետ մյուսից պարտք արեք ապրեք, պամիդոր մի կերեք, բիբար մի կերեք, պանիր մի կերեք, բա ինչ ուտենք, ծում մի կերեք, ամոթ ա էլի։ Կուզեմ, որ երգիր, ախար արժանի չենք մենք դրան, մեր ժողովուրդ արժանի ա, նորմալ, թո նորմալից մի քիչ ցածր ապրեն, բայց որ երգիրը չքանդվի։ Գիտեք, երգիրը դա ուրիշ բան ա, ընտանիքդ ուրիշ բան ա, երգիրդ ուրիշ բան ա, կարող ես մի հատ էլ տղա ունենաս, կարող ես մի հատ էլ ամուսին առնես, բայց երգիրը կորցրեցիր, էլ բան չես կարող առնես, երգիրը ուրիշ բան ա, բայց գեղեցկությունը, ես քաղցրությունը, Սարոյան եղբայրների մեջ ես եմ նվագում կլարնետով, այնտեղ որիք ասում է, արի, արի, ասում է, բրունձիկն ասում է, արի, արի, ասում է, փոքր ազգեր իրավունք չունեն ապրել, արի։ Գիտես, ազդեցիկ բան է, էլի, ինչի համար, որ փոքր ենք, ուրեմն իրավունք չունենք ապրելու, ավել լավ չի, որ մենք ստեղծենք մեր կյանքը, ապրենք էլի, ինչքան որ պետք է, ամեն մեկս լավ մտածենք էլի, երկրի մասին, բոլորս։ Մայստրո, թորնիկներից ո՞ւմ եք ամենաշատը սիրում։ Տարբերություն չեմ տունում, բոլորին հավասարդ սիրում եմ, ոչ ջիվանը, որ դու դուկա նվագում, ոչ թե ավելի շատ եմ սիրում, նրա կյանքը պատկերացնում եմ, ինչ դժվարություններով առաջ պետք գա, որ մինչև դառնա իմ նման, շատ լավ նվագում, հրաշալի, բայց մենակ հրաշալի նվագելը չի, որտև Սայաթով են մի հատ լավ խոսք ասես, խասխի սուտը շատացել ա, այն դու համար ղորթը ճապա չի հետ։ Երբ որ սա սուտ ա, քո ճիշտը զրոյ ա, այս ա դժվարությունը, ինքը պետք է կարողանա իրա ճիշտը մեկնաբանի, որ բոլորը համոզվեն, ոնց որ ես արեցի։ Ես մի նոր շկոլա մտցրեցի դուդուկի ասպարեզին, որ մարդիկ հասկացան, թե ինչ ա այդ գործիքը, նվագեցի են տեմբրը բոլորովին իմ ուրիշը ապան, դա ջիվանը սաղ ունի։ Մայստրո, ասում են աշակերտները վարպետին միշտ պետք է գերազանցեն։ Լավ աշակերտը այդպես պետք լինի։ Ունեք այդպիսի աշակերտներ այսօր արդեն։ Մենակ ջիվաննա, այսօր ինձ համար, բայց այսօր քաղաքի մեջ ամենալավերը իմ աշակերտներն են, բոլորն էլ լավ են։ Դաբաղյան իմ աշակերտը չի, Վաչեի մոտ ավելի շատ զոր է, Մուկուչնա, մի խոսքով տղեկը շատ լավ նվագում են, հրաշալի նվագում են։ Մայստրո, դուք ունեք բազմաթիվ մրցանակներ, ինչ են փոխել այդ մրցանակները ձեր կյանքում։ Անկեղծ ասեմ, ոչ մի բան, բայց ոգևորել են ինձ, տրամադրություն են ստեղծել իմ մեջ, մտածել եմ, որ ուրեմն ես ինչ որ մի լավ բան արել եմ, որ արժանացել եմ դրան, թե չէ ամեղտեղ խոչ են բերի մարդը, օրինակ Կանադան ինձ համարել է իրանց ակադեմիայի անդամ, ակադեմիկոսի կոչումա տվել, Հայաստանի ունեմ Մեսրոպ Մաստոչիչ կանշանագիր, հատուկ բարձրագույն նշան չկանշանագիր, Երևանի պատպաբոր քաղաքացի, պրոֆեսոր, նարոտնի արտիստ, ժողովրդական, հա, հետո ընկան բաներ ունեմ, որ բայց լավ է, էլի, թող էլ ինչ է եղել, պատմություն է, էլի, քո պատմությունն ա սա։ Մայստրո, շնորհակալություն այս հետաքրքիր բովանդակալից զրույցի համար, շնորհակալություն մասնագիտական խորհուրդների համար, ես կարծում եմ բոլոր նրանք, ովքեր մեզ այս պահին դիտում էին, կունենան իրենց վերաբերմունքը և մտածելու առիթ տվեց մեր զրույցը նրանց։ Շատ շնորհակալ եմ ես, էլ ինձ համար շատ հետաքրքրեց ես այդ խոսակցությունը վարելու, որտեղ դուք ձեր հարցերը շատ հետաքրքիր էին ինձ համար, հիշողություններս վերականգնում եմ մեր ապրես, ես էլ շատ ուրախ եմ ձեր վերաբերմունքի համար իմ նկատմամբ, այսպես համար պետք է վերաբերմունքով գեղեցիկ խոսքերով ապրի, թե չէ մնացածը պարապաներ են։ Շնորհակալ եմ անչափ, իմ զրուցակիցը լեգենդար երաժիշտ Ջիվան Գասպարյանն էր։